Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, նախ այո, չկա դեռ շրջանառության մեջ ոչ մի նախագիծ եկեղեցու հարկման վերաբերյալ, բայց ես եւ գործընկերներս աշխատում ենք այդ ուղությամբ։ Այո, բազմաթիվ անգամ հնչելա պատասխան, կարծես այս խոսակցությունը երբ ածվելա, հնչելա պատասխան, որ եկեղեցին հարկվում է, եկեղեցի ասելով եկեք հասկանք ինչ ենք հասկանում նախ։ Եկեղեցու հոգևոր ծառայողները գուցե վճարում են եկամտահարկ, և դա նորմալ է, ինչ վերաբերում է գույքերին, այս պահին մենք ուսումնասիրում ենք եկեղեցու տնօրինության տակ գտնվող հազարավոր գույքեր, և դա վանքերի մասին չի խոսքը, խոսքը առևտրային տարածքներ են, հասարակական տարածքներ են, տարբեր արտադրական տարածքներ են, որոնք կարծում եմ գործում են Հայաստանի բնակելի տներ բազմաթիվ, հարյուրավոր, այո։ Եվ սա ուսումնասիրվում է, և կգա ժամանակը, որ կարծում եմ նախաձեռնությունը կունենա իր տրամաբանական ելքը, և կունենանք նախագիծ։ Խնդրում եմ, երբ խոսում եք հարկվել, չհարկվելու մասին, առանձին հարկատեսակների մասին խոսել։ Դերևս այսքան, շնորհակալություն։ Ես էլ պարոն Մինասյան, քանի որ պետք չի թյուր պատասխան տալ կիսատ, պարոն Մինասյան, դուք ինձ լավ գիտեք, որ հազարավոր գույքեր չեն հարկվում։ Ինձ պատասխան եք համարում թյուր, հակառակը ձեր արտադրումներն են թյուր, և հիմա դուք հայտարարություն արեցիք, հա, մի հայտարարություն արեցիք, որի պետք է պատասխանատվությունը որպես ազգային ժողովի պատգամավոր հրապարակային նաև տակ, և նաև ասում եք մեքենաներ, չգիտեմ, բնակարաններ եւ այլն, եւ այլն։ Այո, տներ։ Հարյուրավոր բնակարաններ եւ այլն։ Իդեպ, նաեւ կրոնական որպես կազմակերպություն, մյուս կրոնական կազմակերպությունների հետ էլ անպայման կհամադրեք, որտեղ չի կարող։ Մինասյան, երբ ես խոսում հայ առաքելական եկեղեցի, եթե հայ առաքելական, շատ լավ, համագործակցական կարգավիճակը ո՞րն է հայ առաքելական եկեղեցի։ Ինչպես։ Սահմանադրական կարգավիճակը ո՞րն է։ Ընկերներ, մենք ոնց որ թեմայից լավ շեղվում ենք։ Ես գիտեմ, որ շեղվում եք, որտեղ դուք ես ոչ թե եկեք ոչ մի բան ոչ մի չի բախվում, բան խաչատրան։ Հարգելի գործընկերներ, եկեք մի հատ վերադառնանք մեր թեմային։ Ես ու մի բան եմ ավելացնեմ, պարոն Թունյան, ձեր ասածին, էլ երբ հարց տվեցիք պարոն Մինասյանին, ասում եք մենք երբ ենք պարգև վճար ստացել, ու այս ես ուզում եմ, որ այս արդարանալու տրամաբանություն եւ ընդհանրապես այս մտայնությունը, երբ պետական ծառայողին աշխատակցին ասում են, որ մենք հարկ ենք վճարում, դրանից դուք աշխատավարձ եք ստանում, ընդհանրապես հանրային կառավարման մոդելը դա է, եթե դրանից մենք զարմանում ենք, ապա պետք է ընդհանուր զարմանանք մեր կառավարման մոդելից։ Ուզում եմ ասեմ, պետք չի այս բանը արդարանալու տրամաբանության բանել, այո, պետական ծառայողներ ստանում են աշխատավարձ այդ բյուջեից։ Եկեք սենց անենք, էլի, նախ ես քննարկման առակա չէի դարձնում եկեղեցուն հարկելը, ես արձագանքն էի ասում, որ խոսք է տարածվում, որ պարգևավճարներ են ստանում պատգամավորները, ու հարցը արդարանալ կամ չարդարանալ չի, հարցը թյուր ինֆորմացիա տարածելնա, որը տենց միֆի նման մի քանի տարի պատտվում, ազգային ժողովի պատգամավորները պարբերաբար պարգևավճարներ, ինչպես շատերը պատկերացնում են, չեն ստանում, ասենք դուք էլ նշեցիք, որ չեք էլ հիշում վերջի մի տարվա մեջ, ես ուզում եմ մեր լսողներին տեղեկացնեմ, որ եթե ընդդիմությունը չի ստանում, իշխանությունն էլ չի ստանում, դա կամ տրվում է բոլորին, կամ ոչ մեկին չի տրվում, բանի, փաստաբանների հետ կապված էլ, փաստաբանական ծառայությունների հետ կապված, պարոն Մինասյան, մենք անպայման մինչև երկրորդ ընթերցում քննարկում կկազմակերպենք, ընդ որում ոչ միայն փաստաբանների համար, այլ հարկային օրենսգրքի հետ ամբողջ փաթեթը կդնենք քննարկման, ու բոլոր շահագրգիռ կողմերին անպայման կհրավիրենք, ու ուրախ կլինենք, եթե դուք էլ մասնակցեք։ Հիմա խնդրենք պարոն Հովանեսյանը, պարոն Բարդասյանը արձագանքեն, ու հաջորդ հարցի համար Դավիթ Արուշանյան։ Պարոն Մինասյան, մեկ էլ կխնդրեմ կամ ձեզ, պարոն Խաչատրյան, քանի որ ձեր խմբակցության անդամ պատգամավորներից մեկը, ես ինչքան նայում եմ, մշտապես ընդդիմադիր շարժման առաջնորդի հետ է, կխնդրեմ այդ ինֆորմացիան հասցնել ու հրապարակային պարզաբանումը ցնել, որովհետև ինչպես հայտարարում է, սա ճշմարտության պայքար է, հանուն ճշմարտության, և պիտի այդ ճշմարտությունը ի վերջո ազդարարվի, որովհետև մարդկանց մոտ դա բացասական տրամադրություններ է գեներացնում պարգևավճարների մասով, պարոն, որովհետև դա ձեր վրա էլ է տարածվում, իմ կարծիքով ձեր շահերից էլ է բխում։ Շնորհակալություն։